Մի գիշերվա ընթացքում Օսմանյան կայսրության ամենաազդեցիկ հայ ընտանիքներից մեկը կորցրեց ամեն ինչ։ Բայց ո՞ւր անհետացավ այդ ահռելի հարստությունը։ 1819 թվական։ Դուզյան եղբայրների մահապատժից հետո սկսվեց նրանց հարստության իրական որսը։ Դուզյանների ընտանիքը Կոստանդնուպոլսի ամենաազդեցիկ ընտանիքներից մեկն էր։ Նրանք ունեին պալատներ Բոսֆորի ափին, թանկարժեք արվեստի գործեր, ինչպես նաև թանկարժեք քարեր։ Նրանց մահապատժից անմիջապես հետո Օսմանյան կայսրության բարձրաստիճան պաշտոնյաները և փաշաները սկսեցին իրենց ահռելի ունեցվածքի բռնագրավումը։ Բայց ամենահետաքրքիրը սա չէր։ Դուզյանների հարստության և ոչ մի նմուշ չհայտնվեց պետական գանձարանում։ Այս բռնագրավման ճանապարհին դրանք ամբողջությամբ գնացին փաշաների գրպանները, իսկ նրանց հրաշագեղ պալատները անցան օսմանյան վերնախավի ձեռքը։ Մի ընտանիք, որը ժամանակին ղեկավարում